Պարոն Սանոսյան, խոշորացման գործընթացը համայնքների շատ լայն թափով առաջ է գնում եւ ցավոք սրտի որոշ դեպքերում նույնիսկ առանց հանրային լսումների, հանրային կարծիքների, բայց ամեն դեպքում ես համոզված եմ, որ դուք եք տեղյակ, որ հանրության մեջ խոշորացման գործընթացի նկատմամբ բացասական վերաբերմունքի բացատրություններից մեկը նաեւ այն է, որ խոշորացման արդյունքում բնակավայրերը դատարկվում են, մարդիկ հանրությունը համենայն դեպս այդպիսի կարծիքներ է հայտնում, երիտասարդ ընտանիքները լքում են փոքր բնակավայրերը, արտագաղթում են առնվազն գոնե մայրաքաղաք կամ խոշոր քաղաքներ, այ դուք որպես տարածքային կառավարման նախարարություն ինչ որ ծրագրեր, միջոցառումներ նախատեսում եք եւ ինչն է, ինչ միջոցառումներ, որպեսզի սոցիալական այդ ապահով միջավայր ստեղծվի այդ բնակավայրերում երիտասարդ ընտանիքների կայացման համար եւ ինչպես նաեւ այդ միջավայրերը դառնան գայթակղիչ, որպեսզի այդ երիտասարդ ընտանիքները չլքեն իրենց բնակավայրը եւ մնան տեղում։ Շնորհակալություն։ Իսկապես մենք երկար ժամանակի հատկապես փոքր, հեռավոր եւ սահմանամերձ բնակավայրերից արտագաղթում ենք եւ դա լրջագույն խնդիր է, նույնիսկ թույլ տվեք ասել ազգային անվտանգության խնդիր է։ Բայց ես ձեզ հետ հիմա այդքանը համաձայնելով ձեր հարցի մի մասին չեմ համաձայնվում իմ պարզ պատճառով։ Խոշորացման ամբողջ պրոցեսի գաղափարը նա է, որ մենք սրատեմն առնենք։ Ոչ թե փոքր համայնքից փախնեն, մարդիկ շատ ներողություն կոպիտ է հնչում, այլ մենք խոշորացված համայնքի կազմում գտնվող փոքր համայնքում, որտեղ միջև այսօր Հայաստանի մոտ 400 բնակավայր կա, որոնցից 200-ում ընդհանրապես տրանսպորտ չի մտնում, այն 200-ում էլ այդպես չկարգավորված, լավ էս բառը օգտագործեմ։ Այսինքն մեր նպատակն հիմա ի՞նչ է, որպեսզի մենք խոշորացված համայնքին վերցնենք, տանք, ենթադրենք պետությունը տա ավտոբուս, բայց համայնքապետին պարտադրի, որ քո նույնիսկ 120 բնակիչ ունեցող համայնքում դու պետք է կանոնավոր ուղևորափոխադրումներ ունենաս։ Մենք խոշորացված համայնքի փոքր բնակավայրում կամ մանկապարտեզ ենք կառուցում, կամ կապան համայնքին տալիս ենք տրանսպորտ, որ ինքը իր 30 քանի բնակավայրերից 14-ում մանկապարտեզ կառուցի, մյուս բոլոր բնակավայրերի երեխաներին տրանսպորտով բերի մանկապարտեզ։ Այսինքն խոշորացումը գնում է նրան, որ սահմանամերձ փոքր գյուղը ոչ մի կերպ չդատարկվի, խմելու ջուր ունենա, մանկապարտեզ ունենա, տրանսպորտ ունենա եւ այդպես շարունակ։ Այսինքն խոշորացման գաղափարը ամբողջովին հակառակն է։ Ինչն է դատարկվում խոշորացվող գյուղերում։ Քանի բոլորս էստեղ ենք, ասեմ, չգիտես ինչի ոմանք սկսել են գործող որոշ համայնքապետեր դատարկել խոշորացված համայնքների, խոշորացվող համայնքների գյուղապետարանների դարակները։ Ես հորդորում եմ եւ պահանջում եմ ոչինչ չդատարկեն, դա իրանց տունը չի, իրանց թղթերը չի, դա համայնքի թղթերն է, թող ոչ մեկ իր հետ ոչինչ չտանի։ Մենք այդպիսի հիմա պրոցես ենք նկատում, մարդկանց թվում է, թե ամեն ինչ կարող են իրենց հետևից մաքրել, գնալ, թողնեն, համայնքների բազաները կուտակվի, հավաքվի մի տեղ, որպիսի նոր համայնքապետարանը, աշխատակազմը կարողանա նորմալ փաստաթղթերով աշխատել, իրանք էլ տարիներով իրավապահ մարմինների դռները չընկնեն, առիթից օգտվելով սա էլ ասում։ Եթե միակ բանը, որ դատարկվում է խոշորացված համայնքում, դա ոմանց դարակներն է, շնորհակալ։ Խնդրեմ տիկին Կյուրեղը։ Անկերտասած դուք ընդունված հա այդ սովորության համաձայն մի հատ նախադասություն ասացեք, ինձ այդ համաձայն չեք եւ հետո ասացեք մտքեր, որոնք լրիվ կրկնեցին իմ ասածը։ Ասացեք այն, ինչ որ ես եմ ասում։ Հիմա վերջին նախադասություն, այսինքն դուք գտնում եք, որ բնակավայրերը չեն դատարկվում, ես սխալ եմ ասում, հա, ես միգուցե սխալ ընկալեցի ձեզ։ Այսինքն ձեր ասածը դատարկում են միայն դարակները, ես դարակների դատարկելու մասին չեմ խոսում եւ հազիվ թե դուք կարողանաք հանրությանը համոզել, որ խոշորացման արդյունքում բնակավայրերը չեն դատարկում։ Իմ հարցը բոլորովին այլ էր։ Ընդհանրապես եկեք սովորենք էլի ուղիղ հարցին ուղիղ պատասխան տալ։ Իմ հարցը այն էր, ինչ միջոցառումներ եք նախատեսում, որպեսզի երիտասարդ ընտանիքները առավել գայթակղիչ համարեն իրենց բնակավայրում մնալը եւ ոչ արտագաղթելը։ Ինչ միջոցառումներ ենք իրականացնելու, որպեսզի երիտասարդ ընտանիքները իրենց բնակավայրում կայանալու փորձը անեն։ Խոսքս միայն դրա մասին է։ Հարցը սա է եւ հուսամ հիմա գոնե արձագանքի ձևով կոնկրետ պատասխան կստանամ։ Ես ոչ միայն Հայաստանի, այլ աշխարհային մարդկանցից եմ, որ ուղիղ հարցերին աշխատում եմ միշտ ուղիղ պատասխանեմ, կարծում եմ ձեր հարցին բավական ուղիղ պատասխանեցի։ Որ կա Հայաստանում համայնքներից բնակության փոքր համայնքներից արտախոսք, ընդունում ենք,
բայց մենք նոր խոշորացումն անում ենք, այսինքն չի կարող էս եղած փաստի վրա խոշորացումը արդեն ազդած լինի։ Հակառակը մենք հիմա խոշորացումն անում ենք, որ այդ երևույթի դեմն առնենք։ Եվ շատ հստակ է, եթե դուք գնաք Կապան, կտեսնեք հետևյալը. Կապանի գյուղերը դատարկվել է, երիտասարդ ընտանիքները եկել են Կապան, ապրում են Կապանում, գնում Հանքում աշխատում են։ Երբ որ մենք հիմա տրամադրում ենք տրանսպորտ, ասում ենք այն ձեր փոքր գյուղից էլ դու կարող ես գալ գնալ Հանքում աշխատել, հետ գնալ, որովհետև տրանսպորտ կա, իսկ հիմա չկա։ Պարտադիր չի, որ ինքը իր տունը թողի, իր տարեց ծնողներին թողնի, գա Կապանում ապրի երիտասարդ ընտանիքը։ Դրա հետն էլ իրենց գյուղում կամ մանկապարտեզ են կառուցում, իրակին է այնտեղ կաշխատի, կամ էլ են ավտոբուսը, որ կգնա այդ փոքր գյուղի 20 երեխային կբերի կողքի գյուղի մանկապարտեզ, այդ նույն երիտասարդի կնոջն էլ կտեղավորենք մանկապարտեզում աշխատի, այդ նույն տրանսպորտով կգա, կգնա։ Այսինքն ես ընդունում եմ, որ հիմա մենք ունենք խնդիր, ու այս ռեֆորմով ուզում ենք այդ խնդիրը լուծել, այնպես որ կարծում եմ բավական ուղիղ եմ պատրաստում, այս խոսակցությունից հետո գնանք ես ու դուք նայենք այս եթերը, կտեսնենք։ Շնորհակալություն։